Կապանի համար 3 կրթահամալիրի ճամբարականները այսօր հյուրընկալել էին Dandy Precious Metals կապան ընկերության գլխավոր տնօրեն կրթահամալիրի բարեկամ Հրաչ Ջաբրայանին։ Արդյունաբերական ընկերության տնօրենն ինքն է ցանկացել այցելել երեխաներին, ճանոթանալ նրանց առօրյային, տեղեկանալ թե ինչի կարիք ունեն։ Այսպիսի գործը մենք կնահատում ենք որպես իսկապես սուրբ գործ։ Այս երեխաները պետք ունին հոգեգան սիրո։ Եվ ես կարծեմ, որ Ռիտայի դարած աշխատանքը այդ երեխաներին տալիս է այդ հոգեգան սերը, հոգեգան կողնակությունը։ Կարծեմ, որ մենք հավատարիմ կմնանք մեր հիմնական արժեքներին, այսպիսի բարեկորձություններում մասնակցելով։ Չասեմ բարեկորձություն, ասեմ, որ մենք բարդավոր ենք մասնակցելու այսպիսի բաներում։ Ես միշտ ասել եմ, երեխաները մեր առաջնահերթությունը պետք է ելնան, անկախ դրանից երեխայի հոգեգան իրավիճակից։ Բնականաբար այս երեխաները, որոշ երեխաներ այստեղ հոգեգան դժվարություններ ունեն, բայց մենք ավելի կուրկուրանք պետք է ցույց տանք այդ երեխաներուն, մի քիչ ավելի քնքուշ մոտենանք իրենց, ավելի շոյենք, փայփայենք իրենց, որ իրենք հասկան, որ իրենք տարբեր չեն, իրենք ուրիշ չեն, իրենք մեզպես են, իրենք ամեն ձևով մեզ համաչափ են եւ ավելին, որ այս երեխաներու հոգեգան ուշիմությունը զարգանա մեր մեջ։ Ես իսկապես կերազանց կնահատում եմ այս աշխատանքը եւ կարծում եմ, որ մենք կշարունակենք մեր մասնակցությունը բերել այս ծրագրին։ Հյուրերն իրենց շրջայցը սկսեցին ճաշարանից, որտեղ պատրաստվում էին երեխաների ճաշին։ Այցելության պահին ճամբարականների հանգստի ժամն էր, ոմանք հեռուստացույց էին նայում, ուրիշները խաղում, նկարում, կարդում էին։ Կային երեխաներ, ովքեր ձեռագործությամբ էին զբաղված։ Տեսնելով իրենց բարերարին, նրանք շատ ուրախացան եւ թողնելով ամեն ինչ հավաքվեցին նրա շուրջ։ Ձեզ բոլորին սիրում է, ձեր կերպում բոլորին։ Ուզում եմ, որ դուք դա բոլորը իմանան, որ ձեր մեջ էլ լինի այդպիսի բան, որ դուք բոլորին կարողանաք օգնել, տկարին օգնել, խրճին օգնել, ով օգնության կարիք ունի օգնել։ Նազո բաուրա, նազո։ Երեխե, գնամ ես, դուք լավ մնացեք, բարի ժամանց ձեր բոլորին, բարի կմնաք, իրար չչարչարեք, չհոգնեցնեք, չէ, ապրեք։ Երեխաները Հրաչ Ջաբրայանի հետ շփվում էին անկաշկանդ ու անմիջական, հիշում էին, թե որքան նվերներ են ստացել նրա կողմից։ Շենքային պայմաններն իհարկե իդեալական չեն, բայց եւ այնպես բավարարում են անհրաժեշտ նվազագույնին։ Հրաչ Ջաբրայանը նկատեց դա։ Հատկապես այդ ամենն ակնհայտ է դառնում, երբ մտովի վերհիշում է մի մանկության տարիների ճամբարները, ասում է նա։ Ես ցավ եմ ապրում որոշ պահերով ճամբարներ, որ այցելում եմ, որովհետեւ ես բարեփախտություն ունեցել եմ ճամբարներ գնալու Կանադայի մեջ։ Եվ այդտեղ բոլոր հարմարությունները քերազանց էին, ամեն ինչ, ասենք, վերանորոգված, մաքուր, գումարը երբեք հարց չէր, եւ ես այդ իմ մանկությունս հեշտ է եղել այս երեխաներու մանկությանն այելով, մենք Կանադայի մեջ ամեն ինչ ունեցել ենք եւ ավելին։ Այստեղ ուղղակի, եւ որ այցելում եմ, եւ որ անմխիթար մի քիչ վիճակ է ստենում, նյութական չլինելու պատճառով, ուղղակի մի քիչ ուզում ես, մի քիչ դժվարանում ես եւ ուզում ես մի քիչ էլ ավելին անես։ Բայց կազմակերպչական առումով եւ երեխաներու, ասենք, մոդեցման առումով, քերազանց է, հիասքան չէ։ Բոլոր ճամբաները, որ այցելում եմ այստեղ, ես ստենում եմ, որ հոգադար մոդեցում կա երեխաներին եւ երեխաները իսկապես սրտակին կողնակություն ունին, որ շատ-շատ կարևոր է մեզի համար։
իմ մանկության օրերին գրնամսել, որ ես ահրելի չար երեխա էի եւ բոլոր ճամբարներում արել եմ այդպիսի չարություններ, որ գրնալ ալբամության քրքերու մեջ պետք է քրվին։ Եվ ուրախ եմ այդ մեկով, երեխան մի քիչ չար պետք է լինի, պիտի չարուկ լինի, պիտի այդ չարությունը սիրեցնե իրեն, դու այդ չարության համար պիտի սիրես իրեն, եւ սերով պիտի հասցե արագես այդ երեխուն, որ հետագային ինքը դառնա այդպիսի երդասարտ ու երդասարտուհի, որ սոցիալական իրավիճակին գրնա նպաստել։ Կապանի համար 3 կրթահամալիրի տնօրեն Ռիտա Դավթյանը բարձր է գնահատում Հրաչ Ճաբրանյանի հետ բարեկամությունը։ Գործնություն եք շարունակում։ Գործնություն շարունակելու համար գումարներ է իհարկե պետք։ Խնայված գումարներ կա դպրոցում, այդ գումարների հաշվին ենք անում եւ ամենակարևորը միշտ տարիների վեր Ճաբրանյան Հրաչը մեզ օգտակար է լինում եւ կարողանում եք այդ հանգանակած գումարից երեխաներին բավականին մթերքը սնունդը ավելին ճոխացնել, կալորիականությունը բարձրացնել, դա ձմերուկ կլինի, միրգ կլինի, կոնֆետերին կլինի, թխվածքերին կլինի, պահպաղական կարևորը, եւ դա առաջի անգամ չէ, որ Հրաչը մեզ օգնում է, Հրաչը պատրաստակամ է։ Երևի թե այն մարդն է, որ մի անգամ իրան դիմում ես, ասում ես, ես բան ուզում եմ անել, ինքը այն, որ վերաբերում է երեխաներին, առավել ևս այսպիսի երեխաներին միշտ էլ օգնում է, եւ ճամբարը իր հունով շարունակվում է։ Իհարկե պայմանները շատ լավ են, բայց ոչ վերանորոգված։ Դե երևի կգա մի օր, եթե կանեն, ով որ կամ ես կանեմ, կամ հետնորդները կանեն, ինչ որ մեկը կշարունակի կանի։ Ավելացնենք, որ ճամբարը գործելու է մինչև ուսումնական տարվա մեկնարկը, օգոստոսի վերջը։ Երկու ամսից Կապանը կունենա ժամանակակից արդիական սարքավորումներով հագեցած բժշկական կենտրոն։ Ներկադրությամբ Կապանի բժշկական կենտրոնի երկու մասնաշենքերի շինարարությունը գտնվում է վերջնական փուլում։ Շինարարները կատարում են ներքին հարդարման աշխատանքներ։ Շինարարական աշխատանքները ավարտական փուլում են։ Վերջին շտրիխներն ենք անում, ինչպես նկատեցիք, մաքրման աշխատանքները, ու արդեն սարքավորումներն են տեղափոխում, Երևանից տեղադրվել են արդեն դիալիզի սարքավորումները, այսօր վաղը ռենտգենի ամբողջ նոր ապարատուր է գալիս, օպերացիոնի վիրահատական հատվածի աշխատանքներն են լավարկված, սպասում ենք սարքավորումներին։ Ընդհանուր ընթացքը ավելի հաշվել, որ ավարտական վերջնական փուլում է գտնվում։ Բուժկենտրոնի շինարարությունը սկսվել է 2 առաջ համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ, որ իրականացնում է Եվրոպա շինարարական կազմակերպությունը։ Ըստ պայմանագրի եղել է 2, հիմա ես հուլիս ամսից արդեն 2, չնայած նրան, որ ասենք 820 միլիոնի աշխատանքներին ավելացվել, որոնք բարեկարգում է հենապատի կառուցումն, է ենթակայանի կառուցումն, որ հետո է ծագել այդ խնդիրները, նրանք արդեն ավարտական էլի փուլում է, ենթակայանը ավարտել ենք, հենապատը ավարտել ենք, հիմա բարեկարգման աշխատանքներն ենք անում այդ հողային հայատների բարեկարգում։ Նախկին թերապևտիկ բաժանմունքում շինարարությունից հետո տեղավորվելու են նաև ծննդաբերական բաժանմունքը, վիրահատարանները, կանանց կոնսուլտացիան։ Վիրահատարանների հարդարման համար ընտրված ներկայնյութերը նաև սանիտարահիգենիկ են։ Նախատեսված են այդ տիպի հատուկ ներկրը, որոնք անտիբակտերիոզ են, լվացվող են, հատուկ ներկեր են, որ ստանում ենք Անգլիայից, պահանջում է այդպես, այդ ներկրը էլ ներկում ենք։ Երկու վիրահատական բլոկներ ունենք, ծննդատուն և թերապևտիկ, ասենք, շուրջ հարգում ակտտումում, իսկ ծննդատունը երկրորդ հարգում, բոլոր տիպի բժշկական, ասենք, նախատեսվող բաժինները այս երկու շենքում նախատեսված են, սկսած ֆիզիոթերապևտիկ բաժնից մինչև վիրահատական ամբողջը, պակաս բան չի լինելու, նույն մանկականը գիտեք կողքը արդեն մի քանի տարի առաջ է վերանորոգված, իսկ ես երկում են մասնաշենքում բոլոր աշխարհ բոլոր բաժինները տեղակայված։ Ավելացնենք, որ Կապանի բժշկական կենտրոնը շահագործման կհանձնվի սեպտեմբեր ամսին։
Կապանի Հունան Ավետիսյանի անվան համար 9 ավագ դպրոցում շարունակվում է ընդունելությունը 8-ից 12-րդ դասարաներում։ Դպրոցում դիմումների ընդունումը սկսվել է հունիսի 25-ից, որը կավարտվի օգոստոսի 31-ին։ Այս օրերին դեռևս դիմորդներ քիչ են լինում, որտեղ հիմնականում ընդունված է օգոստոս ամսին, բայց այս պահի դրությամբ մենք 3 գործ արդեն ընդունել ենք։ Հիմնական դպրոցներից շարունակվում է յուրաքանչյուր օր դպրոցում լինում են աշխատողներ համապատասխան և ժամը 9-ից մինչև ժամը 4-ը կատարվում է աշակերտների ընդունելություն։ Բոլորս գիտենք, որ այս ուսումնական տարին ամբողջ հանրապետությունում, եթե յուրաքանչյուր տարի մոտ 30,000 շրջան ավարտելն ու 9-րդ դասարաններում, այս ուսումնական տարում այդ թիվը խիստ նվազել է մոտ 14,000-ը և բնականաբար դա իր ազդեցությունն է ունենալու ավագ դպրոցների և միջնակարգ դպրոցների կոմպլեկտավորման վրա։ Անում եք ամեն ինչ հնարավորինս կօգտագործենք բոլոր հնարավորությունները, որպեսզի կարողանանք գոնե մեկական յուրաքանչյուր հոսքից ունենալ թեկուզև ծանրաբեռնված դասարաններ, որպեսզի բնականոն ավագ դպրոցի աշխատանքները շարունակվեն։ Կարծում եմ, որ կհաջողվի։ Ավագ դպրոցում գործում են ընդհանուր հումանիտար, բնագիտա-մաթեմատիկական հոսքերը, որոնք կկոմպլեկտավորվեն արդեն սեպտեմբերին, ըստ աշակերտների թվի։ Հիմնականում դպրոցում գործում էր ընդհանուր հոսք, բնագիտա-մաթեմատիկական հոսքի տնտեսագիտական ենթահոսք և բնագիտական ենթահոսք և հումանիտար ենթահոսք։ Իրեն այս տարի շատ լավ արդարացրեց, առաջին շրջանավարտը մենք տվեցինք բնագիտական հոսքի 12 աշակերտներ ունեինք այդ հոսքում, որոնցից 6-ը փայլուն քննություններ հանձնեցին բժշկական ինստիտուտում, 6 քննություն հանձնողները 6-ն էլ ընդունվեցին, ընդ որում նրանցից 4-ը անվճար, 2-ը վճարովի և այդ 4-ից 2-ը ընդունվել են 40 միավորով, այսինքն 2 քննություններից են ստացել են 20-ական միավոր, դրանք դպրոցի ոսկե մեդալակիրներն են, որոնք պահպանել են նաև մեդալը, Նազելի Գևորքյանը և Գարի Դավթյանը։ Կապանի համար 9 ավագ դպրոցը աջակցած է ժամանակակից տեխնիկական միջոցներով։ Այստեղ է գործում նաև տարածաշրջանում միակ Instigate կենտրոնի Նաիրի Լաբը, որի պարապմունքները ավարտած լավագույն աշակերտները հնարավորություն կունենան նաև տեղավորվելու աշխատանքի։ Ավագ դպրոցներին կասեի, որ նախարարությունը վերջին տարիներին ուշադրության կենտրոնում է պահում նյութատեխնիկական բազան, հարստացվել է, ունենք 2 համակարգչային կաբինետներ, ինտերնետ կապով, բացի դրանից ունենք շարժական ինտերնետային դասարան 22 նոտբուկներով կահավորված և այս տարվանից էլ դպրոցում բացվել է WorldVision-ի այդ համագործակցությամբ, բացվել է Instigate կենտրոն Նաիրի Լաբ, այսպես է կոչում, որտեղ բարձր դասանի աշակերտները 9-րդ դասանից սկսած սովորում են համակարգչային տարբեր ծրագրեր, աղվես, կրյա, ռոբոտաշինություն և ժամանակակից 3D տպիչների միջոցով կարողանում են մոդելներ պատրաստել, կամ համակարգչի մեջ ծրագրերը տալիս և մոդելներ են պատրաստում։ Դա հնարավորություն է տալիս այդ աշակերտներին ուսմանը զուգընթաց, այդ դասընթացները ավարտելուց հետո կարող են համագործակցել որևէ կազմակերպության հետ և պատվերներ կատարել, դրա օրինակը արդեն Գորիսում կա և այդ աշակերտները, որոնք ավարտում են այդ խմբակները, բարձր արձատությամբ աշխատանքներ են գտնում։ Եվ ես կհրավիրեի նաև մյուս դպրոցի աշակերտներին, նույնիսկ նրանք, ովքեր ուսումը չեն շարունակելու մեր դպրոցում, կարող են այդ խմբակում մասնակցել, ստանալ այդ մասնագիտությունը։ Դպրոցի առաջիկա ծրագրերին անդրադառնալով Գագիկ Հովանիսյանը նշեց, որ առաջիկայում հնարավոր է նաև դպրոցի շենքի ամբողջական վերանորոգում։ Առաջիկա ուսումնական տարում առանձնապես ասացի դժվարություններ են լինելու կոմպլեկտավորման հետ, լուրջ ծրագրերից միայն այդ ռոբոտաշինության ծրագիրն է, որը շարունակական 3 փուլով ծրագիր է, անընդհատ և մանկավարժներն են անցնում վերապատրաստում և դա նորից եմ ասում լայն հնարավորություններ է բացում աշակերտների համար։ Կոնկրետ այս տարվա մեր շրջանավարտներից մեկին հրավիրել են Երևան, նա իհարկե ընդունվել է համալսարան անվճար և այնտեղ խոստացել են այդ Instigate կենտրոնում տեղավորել նաև համապատասխան և շարունակի ուսումը հաջորդ փուլում և նաև աշխատանք։ Այստեղ էր գտնում Եվրոպայի և Ասիայի WorldVision-ի տարածաշրջանային ղեկավարը, ուսումնասիրեցին լաբորատորիայի աշխատանքները աշակերտների հետ,
հանդիպումներ ունեցան եւ լավ տպավորություններով գնացին։ Հիմնականում այդ ծրագիրն է, որ նախատեսված է շարունակել։ Նու նաեւ կփորձենք աշխատանքներ ենք տանում, գուցե հնարավորություն ունենանք, հաստատ չեմ կարող ասել, բայց ծրագրում կա նաեւ դպրոցի հիմնանորոգման աշխատանքները եկող ուսումնական տարում։ Այս տարի դպրոց 81 շրջանավարտ է ունեցել, որոնցից 49-ը ընդունվել են բարձրագույն ուսումնական հաստատություն։ Գագիկ Հովանիսյանը գոհ է աշակերտների ցուցաբերած արդյունքից։ Կասեի հաջողված տարի էր և շրջանավարտների առումով, բավականին բարձր գիտելիքներով աշակերտներ էին։ Տարվա ընթացքում մենք մի անգամ էլ ենք հանդիպել, նշել ենք, որ այս աշակերտները, որ նշեցի բնագիտական հոսքի, այս աշակերտները մասնակցել են նաև Հանրապետական Օլիմպիադայի քիմիայի և մաթեմատիկայի փուլին են մասնակցել, արժանացել են դիպլոմների, գովասանագրերի, այս 6 աշակերտներից 5-ը վերադարձել են դիպլոմներով և գովասանագրերով, բացի դրանից այլ առարկաներից եւս ունեցել ենք հաջողություն, Ալեն Հայրապետյանցը Հանրապետական Օլիմպիադայի անգլերենի փուլում նվաճել է դիպլոմ, է նվաճել։